նախորդ սերիաներում։ Այսօր քնածել եք, քնածել, ոչինչ, ես իմ երեխուս քնածել կտեսնեմ, մի վարկյան։ Կարդացել եմ, բայց չի պատասխանում։ Ես ամեն ինչ անելու եմ, որ այդ երեխեքը միանա։ Կներեք ինձ, ես կապացուցեմ։ Ապացուցի մեզնից ու իմ տղայից հեռու։ Էրիկայի մաման ա ու մենք պիտի հանդիպենք։ Մորացի, որ դու ստեղից դուրս գաս ու ինձանից եւ Օմարից բացի մեկին կտեսնես։ Ինքնա, այ ինքնա, այսօր իրան տեսել եմ ու հետևից գնացել եմ ձիմա, հենց ինքնա, հլ այսօրվա կադրը դիր։ Երիկոնը, հլ ստոպտոր։ Երիկոնը։ Պապան իմ ակասի էլի փախավ։ Կարողա պետք չէր տնից դուրս գալ։ Դե չէ, չէի կարողանում տանը մնայի, շունչս կտրվում էր։ Ես էլ եմ տենց, չեմ կարողանում տանը նստամ, ինձ թվում է օրս անկապ անցնում է։ Իմն էլ։ Այսօր չաշխատեցինք։ Ո՞վ ասաց չաշխատեցինք, աշխատեցինք։ Մտածեցինք, որ ես ու դու պետքա գովազդում նկարվենք։ Այդ մենակ խոսացինք, արի մի բան մտածենք։ Լավ, բայց պետք է խանութ մտնենք, մի քանի բան առնենք։ Ձին, բայց վստահ ես, որ ուզում ես նման բան անել։ Իհարկե վստահ եմ, ես այսօր կայքում ոչ մի բան չեմ տեղադրել, իսկ այնց չի լինի, չի կարելի։ Հա, որ։ Խնդրում եմ, գնացինք։ Լավ, գնացինք։ Ալինա, ոչ մի բան չարցնես մը։ Տեսա՞ր այդ կնոջը։ Որտեսա ինչ, այդ կնոջ մեջ այնքան մեծ ատելություն կա, որ իրան հնարավոր չի խոսք հասկացնել։ Խոսեցիր հետը։ Խոսել եմ, բայց որ խոսել եմ ինչ, դու ինձ ասա երեխուն է իր կերակրում։ Հա, կերավ ու քնեց, հենց արտանում ա, շիշը դնում եմ բերանը, քնաց, ուտում ա ու էլի քնում ա։ Ախր տենց էլ չի լինի։ Ես իմ երեխուի հետ լեզու եմ գտել, քո գործը չի։ Լավ, ման, ոնց գիտես։ Ալինա, խոսիր, սիրսս պայթում ա։ Մամ, այնքան բան կա խոսելու, որ հավատա ասելու բան չունեմ։ Ինչ է եղել։ Ես համաձայնվեցի ամուսնանալ Կարլենի հետ ու Կարլենը հիմա այդ գործերով ա զբաղվում։ Իսկ ինչու ես այդ վիճակում։ Մամ, երեխես չկա, ես ինչ վիճակում լինեմ։ Ես այդպես էլ գիտեի, գիտեի, որ բացելու ես պատուհանը, այդ պատուհանը չի բացվում, ու ընդհանրապես ես քեզ անմարդաբնակ տեղ եմ բերել, այստեղ ոչ ոք չկա։ Դու չես կարող իմ կյանքը փոխել, չես կարող ինձ հետ ապրանքի նման վարվել, չես կարող ինձ իմ ընտանիքից կտրել, չես կարող։ Դու եթե նվեր չլինեիր, ես քո տեղը ցույց կտայի, որ երբեք չմորանայիր, որ ինձ հարցեր չկարելի տալ։ Բայց քանի որ նվեր ես, մատով չեմ կարող քեզ կտնել, որ դեսքը չպճացնեմ։ Հետո դերդ քեզ կտաս տիարակի, մատները կճանտեմ։ Ռուբենը լավ ա, մեքենան ստեղ չի։ Ռուբենն այնքան լավ ա, որ տանը չի մնում, դուրս են եկել Դիանայի հետ։ Բայց ի վիճակի էր, կարող էր։ Դե կարող էր ու դուրս է եկել, ինչ ասեմ։ Դու ինչ ես ես վիճակում։ Վախում եմ Ավոյիս համար, այդ աղջկան եթե մի բան լինի կկորցնեմ տխուս։ Լավ ա, որ մտածում ես, ավելի ճիշտ սկսել ես մտածել։ Զանգել ես Ավոյին։ Որ զանգել եմ ինչ։ Լուրջ ունի ու չի հասկանում ուրա։ Բայց դա ինչ ներրի ծնունդ ա, սատանի ծնունդ ա դա,
Հիպեր ինչ է արել։ Թողել փախել է, գնացել է, ինչի՞ ես գնացել։ Կողնորոշվի, համ ասում ես ոնց կարող էր անել, համ էլ այդ աղջկան ասում ես, որ թողնի տղային։ Հա, բայց ինչի՞ է երկրից գնացել։ Հա, մոռացել է քեզ հարցնի ուր գնա։ Խնդրում եմ, արամ սրտովս գնա։ Դու հասկանում ես ինչ հետևան կարող էր ունենալ այս ամենը։ Շատ լավ հասկանում եմ։ Ու շատ վատ եմ ինձ զգում։ Բայց վատ եմ զգում մենակ տղուս համար։ Իսկ այն երեխու թե նա մարդ չի։ Ես նման բան չասեցի Արամս։ Իհարկե մարդ է, բայց գիտես ինչ, հետ աղջկա մասին թող իր մայրը մտածի։ Ի դեպ ասեմ, որ այս ամբողջ շիլաշփոթի մեղավորը, միակ մեղավորը հենց իր մայրն է, ուրիշ ոչ ոք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կասեք, ինչ եք փնտրում այստեղ։ Ոչինչ չեմ փնտրում, ուղղակի նայում եմ երեխաներին։ Կխնդրեմ հեռանաք տարածքից։ Բայց ես պարզապես նայում եմ։ Խնդրում եմ հեռացեք տարածքից։ Բայց ինչ կլինի, որ նայեմ։ Տիկին ջան, գնացեք։ Հադավ, ինչ արեցիր։ Ավերերիկ այն հաստատ տարել են։ Զապիսները նայել եմ ու ոստիկանությունը դիմել։ Բայց ով է տարել, ինչի համար։ Չգիտեմ։ Կարող են Հայկի սարկազնա։ Չեմ կարծում, որ Հայկը կարողանար այդքան բան անել, հիմա նա ծակավ անգլիս որ մտնի։ Համար այդքան փող չունի, ես մեզ փողերի հետ ակապված։ Այդ դեպքում։ Այ, չգիտեմ, դավ։ Վախենում եմ անգամ մտածեմ։ Ամա չոբ եմ ասկանում ես, ախար Էրիկա ջան, ինչի տենց բան արեց, արա։ Ինչ ա պետք անել, ասա։ Չի դեմ, բավա ումոր պետք ասել եմ, պապանստը լիքը ծանոթներ ուներ, հիմա ոստիկանության հետ դրանք էլ եմ փնտրում Էրիկային, դե լեզու գիտեն, բան գիտեն, ապեր ասկանում ես տեղ ազիվ թեթև անգլերեն են խոսում, բայց զարմանալին է, որ նաև հայերեն են խոսում, մարդիկ կան, որ հայերեն են խոսում, հիմա մի խոսքով ման են գալիս։ Ինչ ա պետք անել, դու մենակ ասա։ Ես էլ չեմ գիտեմ։ Իրականում չգիտեմ, հիմա ոստիկանությունն է տղային ամ անգլիս ու կամերայի մեջ պարզ դեմք է երևում, արա դեմքը պարզ էր, դեմքը բաց, մարդը առևանգում։ Ես էլ ասի մտնեմ Էրիկայի սենյակ, տեսնեմ տարօրինակ բան կգտնեմ, մի հատ հետք կգտնեմ, այն էլ չեն թողում ներս մտնեմ, պոլիսը փակել է։ Ինձ էլ ներս չեն թողում, որովհետև ԶԱԿՍ չեմ ընկել Էրիկայի հետ։ Ասում եմ ամուսինն եմ, արա ամուսինն եմ, ասում են չէ ԶԱԿՍ-ի թուղթը ցույց տուր։ Լավ չի։ Լավ է, դավ հետո կխոսենք։ Եթե բան պետք լինի, ասա։ Ինձ թվում է քո գալը պետք չի, դավ ջան։ Դու ամեն ինչ արա, որ այդ Հայկին գտնես։ Չնայած չեմ կարծում, որ ես Հայկի ձեռի առած գործնա, բայց ես ոչ մի դարմերով չեմ բացառում։ Լավ, Ավո ջան, ոնց կասես։ Էս մայրը դա կարևոր է։ Մինչև մի բան պարզվի, մի հետքի դուրս գանք։ Լավ, ոնց մտնեմ ես քո սենյակ Էրիկա։ Ես էլ եմ աման կստանում, Էրիկան տենց բան չպտի աներ։ Ման, իսկ եթե երեխուս մի բան աեղել, վայ աստված, ինչ եմ ուզում պատկերացնել։ Հանգստացի, հա, Ավոն գնացել է, անպայման կգտնի, մի մտածի։ Ես չգիտեմ, ման, երեխես Ավոյից ա փախել, մեզանից ա փախել։ Ես իմ ձեռքով իմ երեխուսս ինչ օրը գցեցի, ման, ես ինչ արեցի ես։
Ես հավաքի քեզ, որ Էրիկան զանգի, ասես, որ Սմբատի հետ ոչ մի կապ չունես։ Էրիկան փախելա, որ քեզ չխանգարի։ Մամաս էլ երկրորդ անգամ է ես իմ երեխու դժբախտության պատճառն եմ դառնում։ Ուրեմն, սխալը ուղի, քանի ուշ չի ուղի սխալը։ Ուղել եմ, բայց մտածում եմ ավելի մեծ սխալ եմ արել, մամ։ Ես ամուսնանում եմ մի մարդու հետ, ով սիրո ու հոգատարության կարիք ունի, ինչը որ ես իրան չեմ կարող տալ երբեք։ Դու էլ ունես, Ալինա։ Մամ, ես չեմ սիրում այդ մարդուն։ Ես չեմ պատկերացնում մեր համատեղ կյանքը իր հետ։ Երևի Կարլեննա։ Ես կբացեմ։ Այս ուզում եմ հասկանամ մեզ կան ինչ ենք անելու։ Նկարվելու ենք։ Բայց ես քո հետ եմ, էլ ուզում նկարվեմ։ Իմ հետ էլ։ Լավ, դիր գնացու։ Տեղ չկա, բռնի։ Այո։ Գժվել ես։ Ինչ ես անում ստեղ։ Բա որ Լուսինեն հանկարծ քեզ տեսնի։ Լուսինեն գնացել է։ Ինքը մեկ գնում է, մեկ գալիս է հետո։ Մարդը տուն է գնացել, վատ է եկել եմ հիվանդատես։ Հա, վատ է։ Չեմ ուզում քեզ տեսնի, որ ամեն ինչ ջուրը չեն գնի։ Ու ես վատամարդ չեմ եմ Լուսինեի մոտ, հասկացա՞ր։ Դու ոնց որ շատ ես Լուսինեի պահուան անկիստ։ Հա, ես համաչում եմ այդ աղջիկանից, որովհետև ինքը շատ լավ մարդ է։ Հա, ես էդ գիտեմ։ Ու շատ տարապած։ Դու այդ աղջիկան կոնկրետ հայտարարել ես։ Նենց ես արել, որ վախենում եմ մարդկանց հետ շփվի։ Չես պատկերացնում ուղղակի, թե ինչ հոգեկան վատ վիճակում է։ Քեզ ասել եմ, այդ մասին չենք խոսում։ Ինչ ես հա գնում գալիս այդ թեմայով խոսում։ Նադել արիր, փակի այդ թեման, քեզ ասում։ Փակի թեման ասելով չի փակվում։ Այդ աղջիկը հենց ուզում եմ շփվեմ, հենց ուզում եմ ասեմ ընկերականին, վախենում եմ աշկերի լսնեմ։ Հասկանում ես ինչ տեսակ ես հավասարել։ Հասկանում ես։ Քեզ ասի փակի այդ թեման, այդ խոսակցությունը ինձ տհաճա։ Գնա։ Ինչ։ Քեզ ասում եմ գնա ստեղից։ Չի հասկացա։ Լուսինեն ամեն վարքյան կարող է մտնի։ Չեմ ուզում քեզ ստեղ տեսնի։ Ու չեմ ուզում իմ պատճառով էլի ստրես տանի։ Հասկացա՞ր։ Զգում ես դու ոնց որ արդեն շատ ես Լուսինեի մասին մտածում։ Հա, շատ եմ մտածում, շատ, շատ։ Հիշում ես, չէ՞, որ ես այդ աղջիկը հանդեպ անտարբեր չեմ։ Հիշում եմ, հիմա գնա։ Սում փաստաբան եւ աջակցող անձնակազմ։ Ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ։ Զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Ահա, խնդրեմ, երեկվանից զանգերից չի պատասխանում, սենց էլ բան գլյունի։ Ու մասին է խոսքը։ Անահիտի էլո, դա որ զանգերից չի պատասխանում, սիրտս կանգնում է։ Հա, Դավիթ ջան, խոսեցի Ավոյի հետ։ Չի ուզում որ ես գնամ, ասում աստեղ ես ավելի պետք եմ։ Դե մտածում ենք այն հայկն է։ Բայց դա նման բան կաներ։ Դե չգիտեմ, հիմա ինքը փող չունի։ Դժվար թե կարողանար այդպես բան անել։ Այդ դիտավորությունա, ինչ որ մեկը դա հատուկ արել։ Բայց ով, մենակ այդ հայկն է, այդ էլ փող չունի։ Այդ ամեն ինչն կազմակերպելու համար մեզ փող էրա պետք։ Իսկ ոստիկանությունն ինչ ասում։ Ավոյի հետ խոսացի, ասաց որ ձեր ասած մարդիկ հիմա ոստիկանություն ունեն։ Ինքը եկել էր համար, որ Էրիկայի համար է մտներ, անել փակել են, չեն թողում։ Լավ, հիմա ես Ավոյի հետ կխոսեմ։ Լավ։ Արամ։ Բարի երեկո։ Կեր։
Ես քեզ համար կենթանի չեմ։ Մարդ եմ ու իմ կյանքն ունեմ։ Ես մայր ունեմ, ամուսին, ընտանիք։ Քեզ ի՞նչ ա թվում։ Դու ինձ ինչքան ես ստեղ պահելու։ Լսի։ Ես հայերեն պատեմ խոսում։ Ինձ թվում է քո նման խոսում եմ, բայց ոնց որ դու չես հասկանում։ Ինչպես ասեցի, անցյալդ մոռացի։ Ներկաթել կախված ա Օմարից։ Դու չես որոշում։ Երեկվանից ես եմ որոշում։ Ամուսինս կգտնի ինձ։ Հա-հա։ Ոստիկանություն կդիմի ու երբ որ ինձ գտնեն, դու կնստես։ Ու երկար կնստես։ Գիտես ինչ ա այս քո արածը։ Ընկերոջս ուզում եմ լավություն անել։ Այսինքն, իմ հաշվին, հա՞, իմ կյանքի հաշվին։ Միշտ էլ տենց ա, մեկին պիտի զոհես, որ մյուսի համար լավ լինի։ Սխալ մարդու հետ ես խաղում։ Ոնց որ անվախ աղջիկ ես։ Սրանից վատ էլ ինչ պիտի լինի։ Պատկերացրու, կարա ավելի վատ լինի, շատ ավելի վատ։ Քեզ հետ էլ։ Որպես պատիժ, այսօր ոչինչ չես ստանա, սոված կքնես, ու մեկ էլ հավաքի ստեղ։ Ես չեմ նեղվում, եթե դու նեղվում ես, ինքդ էլ հավաքի։ Ես դուրս եմ գալիս, մի ժամից գալու եմ, այստեղ եթե հավաքած չլինի, չփոշմանես։ Նենց եմ վախենում, շատ։ Սխալ ես անում, սկսի վախենա։ Անպայման։ Հա բա։ Ո՞նց ես տղա ջան։ Ինչ ասեմ։ Հիմա դու որտեղ ես։ Դուրս էի գալիս։ Ո՞ր ես գնում։ Արդեն գիտենք այդ տղեն ով ա ու որտեղ ապրում։ Այսինքն հեշտ ա գտնել է։ Չեմ կարծում, որ հիմա դա տանը լինի, բայց հասցնում եմ, ձիման նոր ուղարկես, գնում եմ իրա տուն։ Տղաս մենակ ես գնում։ Չէ, ձիմայի հետ բա։ Ես ոստիկանությունն ինչ ասում։ Դե Ռոզիս կա հայտարարած, բայց հիմա իրան են փնտրում։ Բայց ես էլ ուզում եմ իմ ձևով մի բան անեմ, մի հետքի դուրս գամ, որ գտնեմ այդ աղջիկը։ Բայց դու ոչ լեզուն գիտես, ոչ մարդ ես ճանաչում։ Ձիման գիտի բա։ Ու մերսի, որ իրանց ասել էիր, շատ են օգնում իրականում, ապրես։ Մենակ թե երեխեն շուտ գտնվի։ Աստված տա պապ ջան, բայց որ գտնվել ա, չէ։ Լավ պապ, ես դուրս եմ գալիս։ Տղա ջան, կապի մեջ եղի հետս, շատ անհանգիստ եմ։ Անպայման պապ։ Չէ։ Հա, լուր չկա դեռ։ Եթե այդ երեխուն մի բան է խոսում։ Ինչ։ Էլի ես եմ մեղավոր։ Հա, կոնկրետ դու ես մեղավոր։ Աստված, ինչ է եղել, ու այդ մարդը ինչ ա ուզում է երեխուց։ Հիմա ինչ։ Մտածում եմ։ Այսինքն, երբ որ մենք սրանք առնում էինք, դու դեռ չէիր մտածել։ Չէ։ Ավելի, հիմա ես սրանք պետք է ձեռքս քայլեմ, մինչև դու մտածես։ Այն որ մի հատ կարամելային պոպկորն տաս, ավելի արագ կմտածեմ։ Ինքան շատ ես վերցրել, չգինեմ որտեղ ա վերցրել։ Շատ համով ա։ Մտածում եմ, չեմ կարող անում կտրվեմ։ Քայլելով մտածի, հա։ Հլը մի ռոպե։ Կեր։ Ինչի ես եկել։ Քեզ մոտ չեմ եկել։ Ես հիմա նորից չսկսես, խնդրում եմ, դրամադրություն չունեմ, երեխես չկա։ Հիշի, քանի դեռ երեխեն ստեղ ա։ Ես գալու եմ երեխուս հետևից, երեխուս տեսնեմ։ Ու կգաբել կգնամ էլ, ուզես թե չուզես։ Քեզ ոչ ոք չի արգել, ում քո երեխուն տեսնես։ Ինչի՞ պիտի արգելեի։ Ես դատարան եմ դիմել,
Ու շատ շուտով երեխան ինձ մոտ կապրի։ Ինչ ես խոսում։ Այն, որ դու ոնց որ երեխայի համար ժամանակ չունես։ Անարդար ես։ Մերը չի պահում։ Բայց դա նորմալ է, ես աշխատում եմ ու այդ նորմալ է, որ երեխան մաման է պահում։ Ինչ կա դրա մեջ։ Դե առաջնայինը քո համար իհարկե աշխատանքն է։ Էրիկան, քո ավակույտները, ճաշկերույտները իհարկե։ Հանգարց Էրիկայի ընտանիքին մի բան չպատահի, հա։ Իսկ նոր երեխայի համար ոնց տեսնում եմ ժամանակ էլ չունես։ Ես դրամադրություն չունեմ քեզ որևէ բառ կամ որևէ բան ասելու։ Երեխան սենյակում քնած է։ Բայց իհարկե ես գիտեմ, որ քեզ դա չի ուզում։ Քանի անգամ պիտի ասեմ։ Դրան ասա, որ գալիս է երեխուն տեսնելու, թող զանգի նոր գա։ Մենք կուլ կտանք, բայց Կարլենը կուլ չի տա։ Կարլենը։ Հա, Կարլենը։ Կարլենն ու Ալինան ամուսնանում են։ Երջանիկ լինեք։ Ինչ ես անում, մամա։ Լավ եմ, թող իմանա։ Լուս ընդամենը 10 օր։ Հայ, 10 օր հետո գալում ձերոնցի ծանոթանալ։ Քեզ էլ մեր տուն եմ տանում։ Ես մեր սիրո կենացն եմ։ Բայց մենք արդեն խմել ենք մեր սիրո կենացը։ Ես ուրիշ կենացը, ես յուրահատուկ կենացը, ու պիտի միջը վերջ խմես։ Եթե ես սա միջը վերջ խմեմ, ես կմեռնեմ։ Ես քեզ պիտի մոռանամ։ Ես պիտի մոռանամ քեզ։ Վիդյոները ինձ ուղարկի։ Հաստամտում կուղարկեմ։ Այսօր հավես օր էր։ Իմ համար էլ։ Ու շատ հավես ռոլիկներ ստացանք։ Հա, մնում է սարքենք, հասկանանք ինչ է ստացվում։ Դե որ շուտ ուղարկես, ես կսարքեմ ու կտեղադրեմ կայքում։ Օքեյ, բայց իմ մոտ հարց է ցակում։ Էս մի հատ ինչի՞ պահեցիր։ Դե այն մնացածը բաժանեցինք։ Էս էլ ես կուտեմ։ Արժանի եմ, չէ՞։ Մեծ արժանի ես որ։ Արժանի եմ։ Դե գնա։ Բայց ես կարող ուզում եմ մնամ։ Գնա, այսօր համը շատ հանեցինք։ Չէ, այդ դու ես իմ համը հանում։ Բայց դու զգացիր, որ ինձ փոխեցիր ձողիկների հետ։ Դիմանալն անհնար է, կներես։ Դիմա ջան, հոյ, ապուշ չի որ տուն գա։ Լավ էլ տեսել է, որ հյուրանոցում կամերաներ կան դրած։ Դե հա։ Ու փաստորեն ստացվում է, որ չի էլ փորձել դեմքը թաքցնի։ Տեստեղ մարդիկ մի քիչ ուրիշ մտածելակերպ ունեն։ Այ դիմա ջան, ոնց ուզում է մտածեն։ Օրս երեկով հանցագործություն է պատրել կինը առևանգել։ Ուրեմն նա ուրամիջքին մարդ կանգնած։ Այսինքն, ուզում ես ասես, որի ժամանակից առաջ չընկնանք։ Մարդը օրս երեկով առանց դեմքը թաքցնելու հյուրանոցից կինը առևանգել։ Երևի վստահ եղա, որ Էրիկայով հետաքրքրվողներ չեն լինի։ Ու դա Էրիկայի մեղքն է։ Հետևելը տեսել է, հետը մարդ չկա ու տարել է։ Այստեղ հաճախ այդպես բաներ լինում։ Մենակ կնոջ համար դա շատ վտանգավոր է։ Իզուն դրա տան դիմաց սպասում ենք։ Մեկ այդի տուն չի գլո, հիմ մարդ չի տուն գա։ Մեկ էլ տեսար։ Thank you.
հարկ չես մնում էլի։ Ոչ ոք սիրում ես պրոբլեմը։ Թող, թող բաց թողի։ Նա վերջ լինեիր, քեզ մի լավ դաս կտայի։ Ես մի լավ մարդու մոտ եմ տանելու, այ ինքը կմրոշ չի քոճակատարիը։ Չիմանաս, միգուցե մի օր շնորհակալություն հայտնես։ Ես ընտանիք ունեմ, ախպեր։ Էդ ով չունի։ Դու, եթե դու ընտանիք ունենայիր, կհասկանայիր, թե ինչ ա ուրիշի ընտանիքը քանդելը։ Լսի սիրունս, ընտանիք ունեցող մարդը մենակ Եգիպտոս չի գալիս։ Ես երկու օր քեզ հետևում եմ։ Ուրա։ Ես ինչի մոր մտածել ես քեզ փախը։ Քեզ ինչ թե ուրայ մամուսինը կգա, չհասկացես։ Ես հյուրանոցում մարդում եմ։ Ու ոչ ոք քո հետևից չի եկել։ Կգա։ Արդեն ուշա։ Ստեր հավաքի ու քնի։ Վաղը։ Վաղը քեզ մոգ սպանեմ։ Ես մինչև վաղը ստեղ չեմ մնալու։ Լավ ես անելու։ Որ գնաս, ինձ ցեղելու բան կդերես։ Կգնամ, չհասկացես։ Ես դուրը կյանքում չես կարաբաց ես։ Պատուհանը, պատուհանը ուզում ես փորձի, բաց, ուզում ես ցույց տամ ներքևում ինչ կա։ Շներ են տեսելը։ Սոված շներ են։ Քեզնից որ սոված չեն հաստատ։ Դու աշխատի իմ հետ լավ լինես։ Կոֆե դնեմ խմես։ Կարանք ավելի լավ բանով սպանվենք։ Հանը փորձի։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։